է տեսնում։ Ազատ, թող քնեմ։ Լևոն Ազիզյանը արթնանում է եւ ասում է. «Ազատ, թող քնեմ»։ Ազատ, ձենդ կտրի։ Այնուհետև ձեռքը բարձի տակից հանելով բարկացած ասում է. «Ազատ, ձենդ կտրի»։ Այ մամա ջան։ Առավոտյան ժամը 7-ին քնած ժամանակ Լևոնի բերանից բարձի վրա ծորած մի քանի լիտր լոս։ Ազատ, ինչ ես անում։ Մեկնաբանում եմ քեզ։ Ինչի՞։ Ուզում եմ սպորտային մեկնաբան դառնամ, պարապում եմ։ Անիմաստ քունս փչացրիր։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ տեսնում եք Լևոնի կեղտոտ տրուսիկը։ Ազատ, գժվել ես։ Արդեն մեկ շաբաթ է նա չի փոխել իր ներքնազգեստը։ Լևոնը պատրաստվում է հարվածել։ Հարված! Ափսոս, հարվածը շեղ էր։ Քեզ անհապաղ բուժվել ա պետք։ Լևոնը իր տուտուզը քորելով գլխիկոր հեռանում է սենյակից։